Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 43 Պաղլոն, խոսում ենք. Բոնժուր Նադին, կոման սավա։ Բարև Նադին, ինչպես ես։ Մերսի Ալին, կոմսի կոմսա։ Շնորհակալություն Ալին, այսպես այնպես։ Ու վատյու Նադին, դուր ես գնում Նադին։ Ժվեշ է Քլոդին, էդուա Ալին։ Ես գնում եմ Քլոդինի մոտ, իսկ դու Ալին։ Ժվեշ է Պոլին, ես գնում եմ Պոլինի մոտ։ Կոմանսոն նոտ խլսոն, դիլը մետխը օգախսոն։ Ֆրանսուա, սուլին, տխուա, ֆուա լա լետխը, էս, դան լը ֆրանսե։ Դան լա լսոն, դան կոմսա, էդան, սավա, սեբիեն, սեսա։ Սկսում ենք մեր դասը, ասում է ուսուցչուհին, տղային։ Ֆրանսուա, ընդգծիր երեք բառ, որոնց մեջ կա ապաթարցով էս տառը։ Ֆրանսերեն, դաս և այսպես, այնպես բառերի մեջ։ Շատ լավ, այդպես է։ Ռեպետոն, կրկնում ենք։ Լալետխը ավեկ, լապտիտ քը։ Տար փոքրիկ պոչով։ Բոնժուր Ֆրանսուա, բարև Ֆրանսուա։ Բոնժուր Պիեր, բարև Պիեր։ Սավա, լավ ես, սավա բիեն, մերսի։ Լավ եմ, շնորհակալություն։ Միշել Դեսին Լզո։ Միշելը նկարում է կենդանաբանական այգի։ Միշել Ադե Պինսո Էդեկուլող։ Միշելն ունի ներկապնակ և վրձին։ Իլ Դեսին Բիեն։ Նա լավ է նկարում։ Օժուդուի Իլ Դեսին Լզո։ Այսօր նա նկարում է կենդանաբանական այգի։ Վասի Լեկաժ, ահա վանդակները։ Քես Կիլիադան Լեկաժ, ինչ կա վանդակների մեջ։ Իսի Սետն Տիգրը, Էլա Սետն Լիոն։ Այստեղ վագրն է, իսկ այնտեղ արյուծը։ Էս էդ գրանդ կաժ, բուխքի էլա կաժ, իսկ այս մեծ վանդակը, ում համար է այս վանդակը։ Բուղլես ինչ, իլսոն ամյուզան։ Կապիկների համար է, նրանք զվարճալի են։ Լվխեղ դ Միշել, լպտի մաղկ խգյաղ լդեսեն։ Միշելի եղբայրը փոքրիկ մարկը նայում է նկարին։ Voici un éléphant, voilà une girafe, et un kangourou. Ահա մի փիղ, ահա ընձուղտ եւ ահա կենգուրու։ Elle zèbre. Իսկ զեբրը, il est très joli, այն շատ գեղեցիկ է։ Մարկ դի։ Միշել, դեսին un loup, s'il te plaît. Մարկն ասում է. Միշել, նկարիր մի գայլ, խնդրում եմ։ Միշել Մոնխը սոնդեսեն ամաման։ Միշելը ցույց է տալիս իր նկարը մայրիկին։ Մաման ղգյաղթ Էդի, մայրիկը նայում է եւ ասում. Բրավո Միշել, սե բիեն, սե թրե ժոլի։ Բրավո Միշել, սա լավ է, սա շատ գեղեցիկ է։ Լեզանի մոր սովար սոն, վայրի կենդանիներն են։ Լեզանի մո դոմեստիկ սոն, ընտանի կենդանիներն են։ Ես քտյուվա օզո, արդյոք դու գնում ես կենդանաբանական այգի։ Ավեք քիտյուվա օզո, դում հետ ես գնում կենդանաբանական այգի։ Ժվե ալա մեզոն, ես գնում եմ տուն։ Տյուվա ալեկոլ, դու գնում ես դպրոց։ Իլվա օզո, նա գնում է կենդանաբանական այգի։ Էլվա օսիրկ, նա գնում է կրկես։ Մուա ժվե ալա լսոն, ես գնում եմ դասի։ Tua tu va à la maison. Դու գնում ես տուն։ Lui il va à l'école. Նա գնում է դպրոց։ Avec Paul et Nicole. Պոլի եւ Նիկոլի հետ։ Elle va au jardin avec Lise et Martin. Նա գնում է պարտեզ Լիզի եւ Մարտենի հետ։ Retenons les prénoms français par couple. Ֆրանսերենի դերանունները Մասերով. Նիկոլա, Մարտեն, Մարսել, Պիեր, Ժուլ, Ֆրանսուա, Լուի, Սիմոն, Իվե, Պոլ, Ժան։ Բոլորը տղաների անուններ են, հետևաբար կօգտագործենք իլ տարբերակը։ Հոգնակի թվում կլինի իլ էսով. Նիկոլ, Մարտեն, Մարսել, Պիերետ, Ֆրանսուազ, Լուիզ, Ժուլի, Սիմոն, Իվոն, Պոլին, Ժան։ Բոլորը աղջիկների անուններ են։ Դերանունը կընտրենք L,
Հոգնակի թվի համար L վերջում S-ով։ Վարժություն 1։ Կոմպլետ, լրացրեք։ Ժ, վ, ո, սիրք, ես գնում եմ կրկես։ Տյուվա ալամեզոն, դու գնում ես տուն։ Կտրենք S-ով տարբերակը։ Մախսել վա օզո, մախսելը գնում է կենթանաբանական այգի։ Ալին վա ալեկոլ, ալինը գնում է դպրոց։ Վարժություն 2։ Նոմ էդեկրիլ է սեզոն։ Անվանեք և նկարագրեք տարվա եղանակները։ Սե լիվեր, ձմերը, իլֆև խուա, ցուրտ է, իլ նեժ, ձյուն է գալիս, սե լ պրենտան, գարուն է, իլֆե բո, լավ եղանակ է, լսոլեի բրի, արևը փայլում է, լեզուազո շանդ, ծիտիկները երգում են, լեզաքը ֆլորիս, ծառերը ծաղկում են, սե լետե, ամառ է, դան լեզաքը իլյա դե ֆրուի, ծառերի վրա կան մրգեր, դե պոմ է դե պուաղ, խնձորներ և տանձեր, իլֆե շո, շոք է, սե լոտոն, աշուն է, իլ պլող, անձրևում է, լեֆուեի տոմբ, տերևները թափվում են։ Վարժություն 3։ Շուազի լե բոն քեսյոն պուղլավխազ, զոե պաղլո տելեֆոն, ընտրիր ճիշտ նախադասությունը, ճիշտ հարցը հետևյալ նախադասության համար։ Զոյան խոսում է հեռախոսով։ Քելաժա զոե, քանի տարեկան է զոյան, կոմբիեն դը տելեֆոն ա զոյե, քանի հեռախոս ունի զոյան, քֆե զոե, ինչ է անում զոյան, քի պաղլո տելեֆոն, ով է խոսում հեռախոսով, ավեք քի պաղլ զոե, ում հետ է խոսում զոյան։ Նշված հարցերից կարող ենք ընտրել քֆե զոե տարբերակը, ինչ է անում զոյան։ Վարժություն 4։ Էկրի լե ֆրազ ա լա ֆորմ նեգատիվ։ Գրիր նախադասությունները ժխտական ձևով։ Վիկտոր ա ըն շիեն, վիկտորը շուն ունի։ Ֆրանսերենում նախադասությունը ժխտական դարձնելու համար բայից առաջ դնում ենք ն, բայից հետո պա մասնիկը։ Վիկտոր Անշիեն նախադասության մեջ բայը ան է, ունի։ Ժխտական դարձնելու համար կգրենք վիկտոր նապա, չենք գրի ըն շիեն, այլ կգրենք դ շիեն, որովհետև ֆրանսերենում ժխտական նախադասությունների մեջ անպայման պահանջվում է դ մասնիկը։ Լե շա սոն սյուր լա տաբլը, կատուները սեղանի տակ են։ Լե շա նսոն պա սյուր լա տաբլը, կատուները սեղանի վրա չեն։ Լա ֆիյետ ժու ալա բալ, աղջիկը խաղում է գնդակով։ Լա ֆիյետ նժու պա ալա բալ, աղջիկը չի խաղում գնդակով։